Ներկայացնում ենք հունիսի 25-ի կարևոր նորությունների հնգյակը։ Հայաստանի երկրորդ նախագահ Ռոբերտ Քոչարյանը կկալանավորվի։ Նման որոշում է հրապարակել վերաքննիչ քրեական դատարանի դատավոր Արմեն Դանիելյանը, բավարարելով դատախազության և դուժող կողմի ներկայացրած բողոքը։ Դատախազությունը դուժող կողմը բողոքներ էին ներկայացրել Քոչարյանի խփանման միջոց կալանավորումը, Արցախի նախկին և ներկա նախագահների անձնական երաշխավորությամբ փոխելու առաջին Աջանի դատարանի որոշումների դեմ։ Հիշեցնենք, որ Քոչարյանն ազատվել էր կալանքից մայիսի 18-ին, Արցախի հանրապետության ներկա և նախկին նախագահներ Բակո Սահակյանի և Արկադի Ղուկասյանի անձնական երաշխավորությամբ։ Դատավորի խոսքով Արցախի երկու նախագահների կողմից վճարված գրավը պետք է վերադարձվի։ Դատախազությունը դուժող կողմը դատարանից խնդրել էին ամբողջությամբ բեկանել առաջին Աջանի դատարանի որոշումը, կայացնել նոր դատական ակտ և մեղադրյալ Քոչարյանի նկատմամբ որպես խափանման միջոց ընտրել կալանավորումը։ Հիդրոմետ ծառայության օթերևութաբանության կենտրոնի պետ Գագիկ Սուրենյանը հայտնել է, որ առաջիկա օրերին հայաստանցիներին սպասվում է ձով եղանակ։ Երկու օր էլ դիմացեք ու իրաքի փոշու փոխարեն սև ծովի զով ու թարմ օդը կշնչեք, գրել է Սուրենյանը Facebook-ի իր էջում։ Վարչապետ Նիկոլ Փաշինյան Արարատի մարզի Մասիս քաղաքում ներկա է գտնվել Ֆրանկոֆոնիայի զբոսայգու և ընտանեկան մարզահամալիրի բացման հանդիսավոր արարողությանը։ Կառավարության ղեկավարը շրջայց է կատարել, ծանոթացել ստեղծված պայմաններին ու շնորհավորել Մասիսի բնակիչներին ժամանակակից զբոսայգու և մարզահամալիրի բացման կապակցությամբ։ Ընտանեկան մարզահամալիրը համապատասխանում է միջազգային չափանիշներին և ներառում մինիֆուտբոլի, բասկետբոլի բացօթյա երկու մարզահրապարակ, մանկական հրապարակ, բակային պարապմունքների համար նախատեսված մարզական սարքավորումներով հագեցած գոտի։ Այսօր հունիսի 25-ին արտակարգ դեպք է տեղի ունեցել Երևանում։ Շտապօգնությունը կանչով մեկնել է հարավ-արևմտյան թաղամասի շենքերից մեկը, որտեղ բնակարանում հայտնաբերել է տղամարդու դի։ Շամշյանքոմի հաղորդմամբ ոստիկաններն ու քնիչները նշված տանը հայտնաբերել են նույն տան բնակիչ 65-ամյա Աշոտ Հարթենյանի դին։ Դատաբժշկի տեղեկություններով դիակի վրա կան բռնության հետքեր։ Փաստի առթիվ հարուցվել է քրեական գործ։ Կայքի տեղեկություններով նշված հանցագործությունը կատարելու կասկածանքով ոստիկանության Մալայցիայի բաժինը բերման ենթարկվել մահացածի 62-ամյա եղբայրը։ Կայքի հաղորդմամբ սպանվածն ու կասկածյալը նախկինում մի քանի անգամ դատապարտված են եղել։ Երևանի բնակիչները Երևանի քաղաքապետարանի, Ասինո Ֆարմ և Տակետ անգերությունների օժանդակությամբ և Հայաստանի բժշկական ասոցիացիայի և Հայ սրտաբանների ասոցիացիայի կազմակերպած ակցիայի շրջանակներում կարող են անվճար չափել զարգերակային ճնշումը քաղաքի կենտրոնում գործող հատուկ կետերում։ Ակցիան կանցկացվի երկու շաբաթվա ընթացքում մետրոյի երիտասարդական և հանրապետության հրապարակ կայարաններում, Արամի և Սարյանի փողոցների Խաչմերուկի այգում, Մոսկվա կինոթատրոնի մոտ և Հյուսիսային պողոտայում։ Կլինիկական օրդինատոր Նելի Հովանիսյանի խոսքով ակցիայի գլխավոր նպատակը Հայաստանի բնակիչների զարգերակային բարձր ճնշման բացահայտումն ու կանխարգելումն է, ինչպես նաև ճնշման հետ խնդիրներ ունեցող մարդկանց հետագա հետազոտության ուղեգրելը։